Men kan lige vente, Kina. Gør mig i slags. Պարոն Սարգսյանը Հայաստանում խոշոր սեփականատեր է, դա ոչ մեկի համար գաղտնիք չէ, մնացածը արդեն իմ մեկնաբանությամբ։ Բայց նաև արդեն հայտնել են, որ Հայաստանում օլիգարխներ չկան։ Հունիսի 16-ին ազգային ժողովը բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին զրկեց պատգամավորական անձեռնմխելիությունից և նրան կալանավորելու համաձայնություն տվեց։ Միջնորդություններն ազգային ժողով ներկայացրեց գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Ազգային անվտանգության ծառայությունը Գագիկ Ծառուկյանին առնչվող քրեական 3 գործ է հարուցել։ Դրանք վերաբերում են ապօրինի խաղատներ շահագործելուն եւ պետությանն ավելի քան 29 միլիարդ դրամի վնաս հասցնելուն, 2017-ի խորհրդարանական ընտրություններում զանգվածաբար կաշառք բաժանելուն եւ Արինչ համայնքում հողատարածքի ապօրինի օտարմանը։ Ցանկացած խոսքից ասածից տեր եմ եւ տեր լինել եմ։ Այսօր ես ասում եմ, գործարար եմ։ Այո, սեփականատեր եմ, կներեք։ Բայց ասենք ես ինչ կապ ունեմ կառավարման, խնդիր հարց կա, տվեք կպատասխանեն։ Այսօր դնելով ասենք թե ինչ որ Ծառուկյանը խանգարում է, այսօր Ծառուկյանին ոնց անենք, հանենք, ավելի վատ է լինելու, ժողովուրդ ջան։ Փակ գաղտնի քվեարկությանը մասնակից 87 պատգամավոր կողմ քվեարկեց միջնորդությանը։ Քվեարկությանը չմասնակցեցին Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները։ Եթե որ հուշագիր եք գնքում, պարտավորում եք մարդու իրավունքները միասնական պաշտպանեք։ Բայց ժամանակ ճանաչելիք այդ մարդկանց լեգիտիմությունը քաղաքական իմաստով։ Հիմա ո՞նց եք ռևերս անում։ Եվ սա ըստ էության, այո, Լուսավոր Հայաստան կուսակցության հայտարարության մեջ մենք արձանագրել ենք, որ կա քաղաքական հսկողություն ես գործի նկատմամբ։ Ընդդիմադիր պատգամավորները հիշեցրին այն փաստը, որ 2018 թվականի հեղափոխության օրերին հենց Արթուր Դավթյանն էր խորհրդարան ուղարկել ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանին կալանավորելու միջնորդությունը, որն ավելի ուշ հետ էր կանչել։ Դուք այսօր հաստատեցիք, որ դուք քաղաքական պատվեր կատարող եք, եւ դուք այսօր հաստատեցիք, որ պատրաստ եք կատարել թե նախորդ իշխանության, թե այս, թե հաջորդիվ բոլոր հնարավոր իշխանությունների քաղաքական պատվերը։ Եղել է քրեական գործ, որը կապված է եղել կառավարությունում ներգրավված անձի հետ, եւ այդ գործի շրջանակներում անսպասելի օրեն իրավապահների համար ի հայտ են եկել փաստաթղթեր, որոնք որ հիմք են հանդիսացել այսօրվա քննարկմանը։ ԲՀԿ-ական պատգամավորներն ու հենց ինքը Ծառուկյանը կարծում են, որ այս ամենի պատճառն ավելի վաղարված հայտարարությունն է։ Տեսնելով այս ասենք թե ձախողումները, լիարժեք արդեն կարող եմ ասել, ոչ թե 97, 100%-ը պետք է փոխվի, որտեղ բոլոր իրաց աշխատանքով, արդյունքով բոլոր ոլորտները ձախողված են։ Այս իրադարձություններն ուղեկցվեցին Գագիկ Ծառուկյանի աջակիցների եւ ԲՀԿ-ական պատգամավորների բողոքով։ Նրանք իրենց բողոքն էին արտահայտում նախ Ծառուկյանի Արինջում գտնվող առանձնատան դիմաց, որտեղ հունիսի 14-ին խուզարկություն իրականացրեց ազգային անվտանգության ծառայությունը։ Ինքը պատասխան է տալի պետության, ժողովրդի եւ իմ առաջ։ Ես դա երբեք չեմ օրանալ։ Գագիկ Ծառուկյանին հարցաքննության կանչեցին ազգային անվտանգության ծառայություն, ինչը տևեց մինչև ուշ երեկո։ Այդ ամբողջ ընթացքն ուղեկցվեց բողոքի ակցիաներով։ Ոստիկանության տվյալներով այդ օրը բերմանը ենթարկվել 250-ից ավելի մարդ։ Արտակարգ դրության պայմանավորված արգելված են հավաքները։ Գագիկ Ծառուկյանը երկրորդ անգամ հարցաքննության ներկայացավ ազգային ժողովում ելույթից հետո։ Սոցիալական ցանցերում այս դեպքերի մասին հրապարակումների պակաս չկար, հումորայինից մինչև գործին առնչվող փաստերի հրապարակումներ։ Իշխանական մի շարք պատգամավորներ եւ կառավարության անդամներ սկսեցին իրենց Facebook-յան էջերում տարածել Գագիկ Ծառուկյանի գործին առնչվող փաստերի լուսանկարներ։ Այս առիթով Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Մանե Թանդիլյանը դժգոհություն արտահայտեց, թե ինչպես է տեղի ունեցել նախաքննական գաղտնիք պարունակող տվյալների արտահոսքը, ինչին գլխավոր դատախազը պատասխանեց։ Վարույթ իրականացնող մարմինը ինքն է որոշում, ինչ ծավալի տեղեկություններ է պարտավոր հանրությանը տեղեկացնել։ Մնացած այլ ճանապարհով արտահոսքը հանցագործությունը ինչպես արդեն վկայակոչեց։
Գագիկ Ծառուկյանն ազգային անվտանգության ծառայությունում մոտ 8 ժամ հարցաքննությունից հետո դուրս եկավ եւ հայտարարություն արեց։ Զինծուր, զարգաց, գործա, դադարում ենք, դուք բոլորը դա կտեսնեք։ Իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում տարածելով Ծառուկյանի տան խուզարկության տեսանյութը գրեց. Ժողովրդի ազատ կամ արտահայտմանը խոչընդոտելու եւ ընդհանրապես կոռուպցիայի չարաշահումների հարկեր վճարելուց խուսափելու եւ այլ բոլոր դեպքերը պետք է Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով քննվեն եւ հանգեն օրենքով նախատեսված արդյունքի։